Արարիչ Աստուած, ես գալիս եմ քո առաջ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Ես չեմ խնդրում հրաշքներ, այլ ուժ ամեն օրվա համար։ Սովորեցրու ինձ փոքր քայլերի արվեստը, դարձրու ինձ հնարամիտ, որպեսզի այս արագընթաց օրերի մեջ կարողանամ վայելել քո կատարյալ ներկայությունը։ Սովորեցրու ճիշտ օգտագործել այն ժամանակը, որ տրված է ինձ, որպեսզի կարողանամ տարբերել առաջնայինը երկրորդականներից։ Ես խնդրում եմ համբերություն ու մտքի խաղաղություն, որ խելամտորեն պլանավորեմ իմ օրը եւ չսայթաքեմ, որ կարողանամ տեսնել հեռուները եւ գոնե երբեմն գտնեմ ժամանակ քո արարչությունից հաճույք ստանալու համար։ Օգնիր ինձ հասկանալ, որ երազանքները չեն կարող օգնել։ Ոչ անցյալի երազանքները, ոչ ապագայի երազանքները։ Օգնիր ինձ լինել այստեղ եւ հիմա, ընդունել այս պահը, կարծես դա ամենակարևոր պահն է։ Պաշտպանիր այն միամիտ հավատքից, որ կյանքում ամեն ինչ հարթ է լինելու։ Տուր ինձ այն պարզ գիտակցությունը, որ դժվարությունները, անկումները, անհաջողությունները համարվում են կյանքի բնական մասերը, որոնց շնորհիվ մենք մեծանում ու հասունանում ենք։ Ես գիտեմ, որ շատ հարցեր լուծվում են, եթե ոչինչ չձեռնարկենք։ Ուրեմն սովորեցրու ինձ համբերություն ունենալ։ Պաշտպանիր ինձ վախից, թե բաց կթողնեմ կյանքում ինչ-որ բան։ Տուր ինձ ոչ թե այն, ինչ ինքս եմ ցանկանում, այլ այն, ինչ ինձ իսկապես անհրաժեշտ է։